центре наложили по агностикации какие-то вообще прекрасная практика балканских практик на этом процессе. Конечно, это кажется на этом горизонте. А мне кажется, что это просто не надо, потому что как вырешать эти вопросы, чтобы они собственно и цель, как нам не практики на этом уровне, надо думать, что это кажется. И больше не надо разбираться, что там кино, но все равно есть на этом этапе. Сейчас каждый день каждый день мы обидя подкаст не делаю, а мы спасибо каждому. Շնորհավոր եմ առաջին հաղթանակի կապակցությամբ։ Սա արդեն նմանվում է այն թիմին, որ դուք պատկերացնում եք, որ պիտի լինի Ալաշկերտը, թե դեռ շատ աշխատելու տեղ կա։ Տեսեք, ես նշել եմ մեկ անգամ երեզություն, որ մենք հետաքրքրություն արելու մի քիչ միջոցին դրա, որտեղ հասկանում ենք Հայաստանի հարաբերություն չեմպիոնը, անիմաստ այն ժողովի հարաբերությունը, բայց պետք է որոշակի գործողություններ անենք մեր պատկերացումով, որ թիմի խաղը մի քիչ ավելի արագանա, միայն գործողությունները ավելի մեծակեսնեն և փորձենք ավելի գրավիչ դիտարկման ֆուտբոլ ու մասամբ այս խաղը դրա ապացույցներն են, մասամբ մենք երկչափ ունենք գործողություններից, մենք շատ դուր ենք եկել որոշակի գործողություն, բայց դա պետք է լինի աշխարհի մասը։ Ձեր թիմում մեծ թիվ են կազմում փորձառու ֆուտբոլիստները, ավելի տարեց։ Ձեր քաղաքականությունը ինչպիսին է լինելու, ավելի երիտասարդեսնելու եք կազմը, թե նախապատվություն էլի տալու եք փորձառու ֆուտբոլիստներին։ Ես էլ հարցին պատասխան ձեզ պատասխանում, քանի որ մենք նորից կազմում ենք թիմը։ Քննարկին կազմի նախագահի հետ, մի չունենք այնպես միանգամից բռնենք սենդակողությունային երիտասարդասեն թիմը, բայց դա փոփոխությունների կարիք թիմ ունի, հետաքրքրիտ է, որ պետք է ինչ-որ նոր արյուն, պետք է ինչ-որ նոր մտածելակերպ, հետաքրքրիտ է, բայց խաղալը շատ մեծ պրոֆեսիոնալներ են, բարձր որակներով ֆուտբոլիստներ են, պետք է փորձենք ընթացքում ինչ-որ փոփոխություններ անել։ Ձեզ հետ միասին թիմը գլխավորող Արամ Ոսկանյանը մինչև վերջերս բանացում էր աշխատում, այդ գործոնը ձեզ օգնեց այս խաղին նախապատրաստվելու համար նրա տեղեկությունները։ Կարծում եմ, որ օգնեց, այո, որովհետև մենք շատ քննարկեցինք ինչ մարտահրավերություն խաղը բանացի դա իսկեն ինֆորմացիան, որը ունի Արամ Ոսկանյանը, շատ օգտակար է մեզ համար և ուզում եմ ասել, որ մենք ճիշտ մարտահրավերություն ենք ունեցել։